Գործուն են անում։ Այդ մարդկանց հնարավորությունները բարեգործուն այլու այդքան են եւ պետք չէ։ Պահանջել ավելին կարծում եմ։ Իհարկե չէ, որովհետեւ Հայաստանում ասենք չկան ասենք ուկրաինական կամ ռուսական իմաստով ասենք միլիարդավոր դոլարներ տնօրինող ընկերություններ կամ անհատներ, որպեսզի նրանցից պահանջենք, չգիտեմ, Դոնեցկի շախսորի նման թանկակում եւ այլն։ Բայց միևնույն է, նույնիսկ այս պայմաններին ես կարծում եմ, որ հաշվի առնելով նաեւ այն երիտասարդներին, որ մենք ունենք Հայաստանում, կարելի ասել տարբեր ակումբներում, նույնիսկ այս տեմպերով եւ այս ֆինանսների դեպքում ես կարծում եմ մի քիչ ավելի դանդաղ, բայց կզարգանանք։ Ցավոք թե բարեբախտաբար, բայց դա փաստ է, այսօր ֆուտբոլը ուղիղ կապված է փողի հետ, այսինքն ինչքան շատ փող լինի, այնքան լավ կլինի ֆուտբոլը։ Եվ այստեղ ֆինանսավորման տտես Նայն այդ է, եւ բայց պետք չի մոռանալ, որ վերջով ֆուտբոլը ամբողջ աշխարհում դա տնտեսության միջուղ է, դա ուղղակի սպորտ չէ, որ չգիտեմ, դա բադմինտոն չէ, որ սիրում են խաղալ, գեղեցիկ են նայել, այստեղ տնտեսության միջուղ է, որտեղ ասենք նույնիսկ հիմա Հայաստանում եկեք հաշվենք, թե քանի աշխատատեղ կա մեր ֆուտբոլում, չէ՞ որ դրանք հազարավոր են, չէ՞։ Եվ դրանք բավական բարձր Հայաստանի միջին վարձատրվող աշխատատեղեր են։ Հիմա եթե այդ տնտեսության այդ ճյուղում ներդրումները շատ լինեն, այդ ժամանակ եւ բիզնես կդառնա եւ արդյունքները ուրիշ կլինեն, բայց նույնիսկ այս պայմաններում, եթե մենք այդպես նայենք, եվրոպական շատ երկրներ կան, որ Հայաստանի նման առաջնություն ունեն, ասենք ակումբային, բայց հավաքականները բավական լավ արդյունքներ են հասնում։ Ես չեմ կարծում, ասենք, թե շատ մեծ տարբերություն կա, ասենք, Նորվեգիայի առաջնության, ներքին առաջնության եւ Հայաստանի միջեւ։ Կա իհարկե այդ տարբերությունը, բայց դա այնպես սարսափելի տարբերություն չէ, որ մտածես անասնանալի, բայց Նորվեգիան այսօր երկու խնդիր է լուծում՝ եվրոպական տարբեր ակումբների ֆուտբոլիստները մատակարարում եւ իր ազգային հավաքականն է։ Այդ դիմաստով մենք էլ այսօր սկսել ենք տարբեր ակումբներում, միջին եւ միջին ուժեղ կարգի ակումբներում սկսել են հայ ֆուտբոլիստներ հայտնվել, որը իր արդյունքը տվեց նաեւ մեր ազգային հավաքականի խաղերի վրա, եւ կարծում եմ մոտակա 1-2 տարիներին ազգային հավաքականի շատ ավելի հարմոզիչ խաղ ենք մենք տեսնելու։ Ձեր անունը, պարոն Արությունյան, ամենայն դեպս վերջին մի քանի տարիների ընթացքում կապվում է ուլիսի հետ, խնդրում եմ այստեղ մի փոքր բարձրաչափություն։ Այստեղ գաղտնիք չկա, թեկուզ այն պարզ պատճառով, որ ուլիս ակումբի նախագահը իմ հարազատ եղբայրն է, եւ ես հենց սկզբից ես եւ իմ ընկերը Հայրապետյան ընտանիքից մենք փաստորեն նախաձեռնեցինք այս ակումբին աջակցելու խնդիրը, բայց այստեղ մենք մի առավելություն ունենք, բարեբախտաբար, որ ակումբի ֆինանսների, կարելի ասել, 80 կամ ավել տոկոսը մի ընկերություն, Վիվասել MTS ընկերությունն է կոնկրետ տրամադրում, եւ այդ իմաստով այստեղ մի փոքր տարբերություն կա, ասենք, ուլիսի եւ այլ ակումբների միջեւ։ Եթե այնտեղ մարդիկ սեփական գումարներն են ներդնում եւ դա ինչ-որ իմաստով բարեգործություն է, ապա այստեղ սա փաստորեն Վիվասելի ընդհանուր սպորտի զարգացման ծրագրի մեջ է մտնում, ինչպես նա բասկետբոլի հատիս ակումբին է հովանավորում, կամ չգիտեմ, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան, կամ Օլիմպիական կոմիտեին, կամ չգիտեմ, շախմատի Հայաստանի ակադեմիան, չէ՞, կարծեմ այնտեղ էլ են, այսինքն այդ քաղաքականության մեջ է։ Այս իմաստով ես ինքս ակումբի հիմնադիր չեմ եւ ասենք, բայց հիմնադիրը իմ ընկերը եւ իմ եղբայրը, ինչպես նաեւ մի քանի այլ անձինք, որտեւ կան նաեւ ուրիշ ընկերություններ եւ անհատներ, որ ուլիսին օգնում են ֆինանսապես։ Այս իմաստով այո, ես Հայաստանի առաջնությունում ուլիսի կողքին եմ կանգնած եւ փորձում եմ ամեն ինչով աջակցել ուլիս ակումբին։ Իսկ պարոն Ասյանի սկզբաները այդպես որոշված, որ ուլիսը հենց այս քաղաքականությամբ պետք է հիմնադրվի, զարգանա եւ շարունակի իր գոյատևումը։ Չէ, սկզբից ասենք, երբ որ սկսվեց ուլիս ակումբը, նախկին մի այլ ակումբ էր անջտան, որը բարձրագույն լիգայում իր տեղ ուներ, բայց ֆինանսական եւ այլ խնդիրների պատճառով դադարեց գոյություն ունենալ։ Մենք ուղղակի անվանափոխություն արեցինք եւ սկսեցինք կամաց-կամաց առաջ տանել, եւ այսօր ուլիսը միայն ուլիս ակումբը չէ բարձրագույն լիգայի, նա ունի իր երկրորդ ակումբը առաջի լիգայում Շենգավիթը եւ նաեւ տարբեր տարիքի Հայաստանի առաջնությունների բոլոր առաջնությունների մասնակցում է, ինչպես նաև ուլիս ակումբը ունի իր ֆուտբոլի դպրոցը, դա Շենգավիթի ֆուտբոլի դպրոցն է, եւ աստիճանաբար հիմա արդեն Շենգավիթ
acum bum arăci, cam bum handese co, arăci ligaim, bavacan șaten și engaviti sanele, vorung, eta gaim, naib ca hamandren ulis acum. Zer carticov, narole, aia stanum, eta gaim, vivasele nema, e vesel ca azmai kerpicuner avelana, vorung, cana, cana, nerdruner, catarel. Drang, himail cam, bați voște ca azmai kerpicuner, alan hat neritesco, uite, vai sort bolura e marticov, ker futbola în acum ben pahum, barzagun, hambum, e scarsum, mirenc. Arjani în Jevhargan Kiev Govesti, vor vedea viesnoi ce împirc num, da, Tavok Sarti, der Hayastanum, business ce. Așhari, asta în Gheorghe Patan Zargața, zirker, ne-i un fotbal, ghite, în ce este, der, ait martic, în ce ochnume, era un menci anume, vor mica în tariheto, ta astuat să înceapă șut gait. Ora, Hayastanum el fotbalul, dar na business. Ait jamana, ca să mă mincă, că dar na merg, naiv, tantesian, mișat, care vor ciuh. Eu mi-am amahar în erchin arțiun cum mi-s tocul să cum. Iscai ne drumai în mici avaire. Vor repet că linii fotbalul vor pisi fotbalul vor așa chiar zargat sum. Apri mota vor pe zier care le ia când care le ia mici nahad la nerendera. Hamar pet. Ies ca arțumem vor ne avea este în ce canghitem nahate sumem pe ta canțăra greci fotbalii zargat sman. Ne drumai în țara greci. Ev aiste amenici pe că husank vor retuțiune. Ai ta cum bi se facă antere, hasara cuțiune. Iar et menk amen inch kanenk vorpesi futbolը pastoren arak zargana inchkan shut futbolը Hayastanum dartsav business asinken nayev mez nerdrumner egan ankan arak menk kunenank shat aveli mets hajoghutyunner havakakanum yev akumbayn futbolը asenk et akir kelni ugaki ez mi orinak berem nunisk Andorrayi nman voch bartsakark timin hagtelut heto hishumek Hayastanum incher katarvum ait yereko as kartes azgayin tonakhambutyunner hima yete asinken da Jordi amar futbol ugaki sport ce. Asimcan ai nici mer duci ce arat face zic mer șahmatist nere dar cam așchiari campion. Ieri se ieri se mecan cam n-a nici n-a vorbit mai mare nici n-a găsit. Te să kinci azgain aspes verat zanun derstirim. De ma asimc da futboli depcum duc azcan mec vor amen mica. Asmem nu nici coste așchiari campion dar n-a zis pe șahmatist nere. Al Andorra în hahteluț nu pisi vokevoliciun iev vanetirim. Asimcan mer n-a vorbit de raine vor Andorra în pșnat în ciume în Andorra în Slovac ne în el hahtețing. Și gîdem leherin, ain tarin, van de valen, băi da dar nu mi-am adunat chambuțion. E har că menk ter mer fotbalul ci care ușa șahmatin, mana sen cașchari champion dar nu de valen. Băi ait cana pară fotbali, ies cartume menk dandach caileru, băi amen de cum ies cartume vor menk ain gotum menk UEFA e gotum vor Paki UEFA ci handurji vor voreve երկրում ֆուտբոլը չզարգանա եւ դա մեր շահերից է բխում։ Փաստորեն աշխարհում կա երկու մոդել, որոնք օգտագործում են՝ ուժեղ ակումբներ, ուժեղ հավաքական եւ կարեւոր չէ ինչ ակումբներ, ուժեղ հավաքական։ Փաստորեն դուք կողմնակից եք ուժեղ ակումբներ, ուժեղ հավաքական մոդելին։ Չէ, ես կողմնակից ես շատ կուզենայի որ այդպես լինել, բայց այսօրվա պայմաններում բնականաբար դա հնարավոր չէ։ Այսօրվա պայմաններում եթե լինի ուժեղ հավաքական, դա արդեն շատ մեծ բան է, իսկ ակումբներինը դա տարիների հարց է։ Բայց այդ ես ոչ թե դրան կողմնակից եմ, կարծում եմ բոլորն են դրան կողմնակից, ուղղակի ես դա ռեալ դուք այդպես ցանկանում եք, բայց դա ռեալ չէ։ Այսօր եթե մենք այո, օբյեկտիվորեն հնարավոր չէ։ Հնարավոր չէ, իհարկե։ Եթե ասենք չգիտեմ, Հայաստանի առաջնության բոլոր ակումբների բյուջեն իրար հետ հարևան ցանկացած երկրի, ասենք, մի ակումբի բյուջե չի կազմում, այդ ժամանակ, ասենք, դժվար է խոսել որ ուժեղ ակումբների մասին, բայց կարծում եմ դա էլ տարեստայակ փոխվի եւ եթե, ասենք, նկատի ունենանք, թե վերջին տարիներին ինչ ֆուտբոլիստներ են Հայաստանում անկախությունից հետո ծնված, խաղան նույն, ասենք, այսօր, ասենք, Հենիկ Մխիթարյանը կամ մյուսները, որ արդեն Հայաստանից դուրս խաղում են, նրանք փաստորեն այն ճանապարհն է, որով մենք պետք է գնանք, որովհետև եթե Հայաստանից տարեկան պայմանական ասած 10-15 Հենիկ Մխիթարյանի չափ կարգի ֆուտբոլիստ դուրս գնա, դա նշանակում է, որ նրա հետ Հայաստանի ակումբում խաղացող մյուսները, եթե նույնիսկ Հենիկ Մխիթարյան չեն, գոնե նրա հետ պայքարող ֆուտբոլիստներ են, այսինքն շատ հեռու չեն նրանից, դա իր հետևից կբերի փաստորեն ակումբների զարգացմանը։ Իսկ դրսից այդ դեպքում սովորաբար կան այդպիսի երկրներ, որոնք շատ արդյունավետ են օգտագործում այդ մոդելը, մի քանի ֆուտբոլիստ երբ դուրս են գալիս ակումբային ֆուտբոլից, ուժեղ ֆուտբոլիստ, արդեն դրսից ակումբներ եւ կորպորացիաներ ֆուտբոլով զբաղող ներդրումներ են կատարում ակումբային ֆուտբոլում, այդ ճանապարհը հնարավոր է, դրսից երբ կարող է ներդրումներ լինել հետագա ակումբային ֆուտբոլում։ Եթե Հայաստանից սկսեն
շատ ֆուտբոլիստներ խաղալ դրսի ուժեղակումներում, բնականաբար հետաքրությունը հաստատ նկատմամբ կփոխվի, եւ բնականաբար այդ ժամանակ նույնիսկ շատերը շահագրգռված կլինեն այստեղ ներդրումներ անելով, հույսնալով, որ այդ ներդրումները կարդարացվեն հայ նոր երիտասարդ ֆուտբոլիստների տեսքով։ Ասում եմ, պարոն Ասյան, որ Հայաստանի չափանիշով բիզնեսմենը, մեկ բիզնեսմենի հնարավորությունները բավական չեն մեկ ակումբը պահել այնպես, որ այդ ֆինանսական միջոցները բավական լինեն։ Հա, եթե ասենք նույնիսկ բավարար լինեն, դուք պատկերացրեք, ասենք, չգիտեմ, ինչ որ ակումբ, ասենք Փյունիկը, որոշում է, որ ինքը պետք է շատ ուժեղ ակումբ դառնա, բայց որ ինչ անի, ում հետ խաղա, չէ՞ որ պետք է 8 գոնե մինիմում 8 այդպիսի ակումբ լինեն, հա, որպեսզի այնպես իմաստ ունենա այդ, այսինքն ընդհանուր, ասենք դուք պատկերացրեք, ասենք Փյունիկը կամ ասենք գիտեմ Գանձասարը կամ Բանանցը կամ Միկան դառնում են, ասենք, Շախտյորի Մակարդակի թիմ դրսի ֆուտբոլիստերով եւ այլն, հետո նրանք ինչ պիտի անեն։ Օրինակ Շոտլանդիայի օրինակով երկու ուժեղ ակումբ ունեն եւ ստացվում է բավականին հետաքրքիր առաջ։ Բայց ամեն դեպքում դա բերում է, որ մյուսները ինչ են, մյուսներն էլ թույլ չեն։ Այդ երկուսը ուղղակի մյուսներից ավելի ուժեղ են, նույն ձեւի Իսպանիայում երկու ուժեղ ակումբ կա, բայց դա չի նշանակում, որ